Գիրք Համբակում, գլուխ առաջին. Այն պատգամը, որ տեսավ Համբակում Մարգարեն. Մինչև երբ, ով դեր, աղաղակեմ ես, և դու չլսես, աղաղակեմ դեպի քեզ զրկանք, և դու չազատես, ինչու ես ինձ անօրենություն տեսնել տալիս, տառապանք ցույց տալիս, և հափշտակություն և զրկանք կայեմ առաջին, և կռիվ է լինում, և վեճ բարձրանում. Սրա համար օրենքը խափանվել է, և իրավունքը մշտատև չէ հանդիսանում, որովհետև ամբարիշտը շրջապատում է արդարին, դրա համար դատաստանն էլ ծուռ է դուրս գալիս. Նայեցեք ազգերի մեջ և տեսեք, և զարմանալով հիացեք, որ մի գործ է գործում ձեր օրերումը, որ չեք հավատա, եթե պատմվի. Որովհետև ահա ես հարուցանում եմ քաղդեացիներին, այն դառն ու արագընթաց ազգը, որ գնում է դեպի երկրի լայնությունները, որ տիրե իր անաչեղող բնակություններին. Նա սոսկալի է վահարկու է, նրա դատաստանն ու իշխանությունը նրանից դուրս կգա, և ինձերից ավելի արագաշարժ են նրա ձիերը, և ավելի կատաղի, քան թե երեկոյան գայլերը, և պիտի արշավեն նրա ձիավորները, և նրա ձիավորները հեռվից պիտի գան, և պիտի թրչեն արծիվի պես, որ հարցակվում է ուտելու. Ամենքը զրկանքի համար են գալիս, իրանց երեսների հարցակմունքը դեպի առաջ է, և ավազի չափով գերիներ պիտի ժողովե, և նա ծաղր պիտի անե թագավորներին, և իշխանները նրա խաղալիքը պիտի լինեն. Նա ծիծաղելու է ամեն ամրոցի վրա, որովհետև նա հող է դիզելու և նրան առնելու է. Այն ժամանակ միտքը պիտի փոխվի և հպարտանա ու հանցավոր դառնա, իբր թե իր այս զորությունը իր Աստծունն է. Ահա դու ի հավիտենից ես, ով իմ Տեր Աստված, իմ Սուրբը. Մենք չենք մեռնելու. Ով Տեր, դու նրան դատաստանի համար ես դրել, և ով եմ, դու նրան հանդիմանության համար ես հաստատել. Դու, որ աչքերդ մաքուր են չարություն տեսնելուց, և անիրավության մտիկ տալ չես կարող, ինչու ես մտիկ տալիս նենգավորներին, և լռում, ամբարիշն իրանից արդարին կուլ տալիս. Եվ մարդը շինել է ծովի ձկների պես, սողունների պես, որոնց վրա տիրող չկա. Նրանց ամենին հանել է կարթով, նրանց քաշում է իր ուրկանովը, և նրանց ժողովում է իր ցանցովը, դրա համար ուրախանում է և ցնծում, դրա համար զոհ է մատուցանում իր ուրկանին, և խունկ ծխում իր ցանցին, որովհետև նրանցով պարարտ է նրա բաժինը, և նրա կերակուրը պարարտացրվածն է. Արդյոք այս պատճառով նա դատարկ է իր ուրկանը, և միշտ ազգերը խեղթե առանց խեղճալու. Գիրք Համբակում, գլուխ երկրորդ. Իմ պահապանության տեղը կանգնեմ, և կենամ պարսպի վրա, և մտիկ տամ տեսնեմ, թե ինչ է խոսելու ինձ հետ, և ինչ պիտի պատասխանեմ իմ հանդիմանության մասին. Եվ Տերը ինձ պատասխան տվավ և ասեց. «Գրիր թե սիլքը, և որոշ նշանակիր տախտակների վրա, որպեսի վազը նրան կարդացողը, որովհետև տե սիլքը տակավին որոշված ժամանակի համար է, և շտապում է վաղճանին, և չի ստի, եթե ուշանա էլ, սպասիր նրան, որովհետև անպատճառ պիտի գա, և ետ չի մնա. Ահա նա գոռոզացել է, նրա հոգին ուղիղ չէ իրանում, բայց արդարը իր հավատքովը պիտի ապրե, և մանավանդ գինին խափեփա է, ամբարհավաճ մարդը հաստատ չի մնա, որ դժողքի պես լայնացրել է իր հոգին, և ինքը մահվան պես է, և չէ կշտանում. Եվ իր մոտ ժողովեց բոլոր ազգերը, և իր մոտը հավաքեց ամեն ժողովուրդները. Միթե սրանք ամենքը նրա վրա առակ չեն հանելու, և ծաղրական հանելուկներ նրա մասին, և ասելու, «Վայ իրանը չեղածը շատացնողին, մինչև երբ», և իր վրա ծանր գրավներ բեռնողին. Միթե հանկարծ չեն վերկենալու քեզ կծողները, և զարթնելու քեզ տեղահանանողները, և դու ավար ես դառնալու նրանց համար, որովհետև դու շատ ազգեր ես կողոպտել, քեզ էլ պիտի կողոպտեն բոլոր ազգերի մնացորդները, մարդկանց արյունների և երկրի ու քաղաքի և նրանում ամեն բնակողների զրկանքին համար. Վայ իր տան համար չարված տակ վաստակողին, որպեսի իր բույնը բարձր տեղը դնե, չարի ձեռից ազատվելու համար.
անարգանք խորհեցիր քո տան համար, շատ ազգերի կործանումով, և մեղանչեցիր քո հոգովը, որովհետև քարը պիտի պատից նաղաղակե, և գերանը պատասխան պիտի տա փայտերի միջիցը։ Վայ քաղաքը արյուններով շինողին, և ավանը անիրավությամբ հաստատողին։ Չէ՞ որ ահա սա զորածներիցն է, որ ազգերը կրակի համար են հոգնում, և ժողովուրդները դարտակ տեղն են վաստակում, որովհետև երկիրը պիտի լցվի տիրոջ փառքի գիտությամբը, ինչպես որ ջրերը ծածկում են ծովը։ Վայ իր ընկերին խմեցնողին, որ բարկությունը թափում ես ու նաև արբեցնում, որպեսզի տեսնես նրանց մերկությունը։ Դու փառքից ավելի ամոթով կշտացար, դու էլ խմիր և մերկացիր, դեպի քեզ պիտի դառնա տիրոջ աչի բաժակը, և անարգանքը քո փառքի վրա, որովհետև լիբանանի զրկանքը պիտի ծածկե քեզ, և գազանների հափշտակությունը քեզ պիտի վախեցնե, մարդկանց արյունների և երկրի ու քաղաքի և նրանում ամեն բնակողների զրկանքի համար։ Ինչ օգուտ ունի կուրքը, որն որ քանդակել է նրան արվեստավորը, ձուլածո կուրքը և ստություն սովորեցնողը, որ իր քանդակածը քանդակողը ապավինում է նրա վրա, և համար կուրքեր շինում։ Վայ նրան, որ փայտին ասում է «զարթնիր», «վեր կաց» ասում մունչքարին, «միթե նա սովորեցնող է»։ Ահա նա պատված է ոսկով և արծաթով, իսկ բնավ հոգի չկա նրա միջումը, սակայն Տերը իր սուրբ տաճարումն է, լրիր նրա առաջին, ով բոլոր երկիր։ Գիրք Ամբակում, գլուխ 3-րդ։ Ամբակում Մարգարեի աղոթքը, Շիգյոնոթի վրա։ Ով Տեր, լսել եմ քո լուրը և վախեցել։ Ով Տեր, վերանորոգիր քո գործը տարիների մեջ։ Տարիների մեջ իմացրու և բարկության մեջ ողորմություն հիշիր։ Աստված Թեմանից եկավ, և սուրբը Փարանսարիցը։ Նրա փառքը ծածկեց երկինքը, և նրա գովաբանությամբը լցվավ երկիրը։ Եվ պայծառությունը լույսի պես էր, ճառագայթներ ուներ իր կողմին, և այնտեղ էր նրա զորության ծածկույթը։ Նրա առաջին գնում էր ժանտախտը, և հրատագնապ տենդը դուրս էր գալիս նրա ոտների ետևից։ Նա կանգնեց և չափեց երկիրը, նայեց և դողացրեց ազգերը, և պատառոտվեցան վաղեմի սարերը, խոնարվեցան մշտական բլուրները, հավիտենական ընթացք ունինա։ Տագնապիտակ տեսակ հուշանի վրանները, սարսեցին Մադիամի երկրի առագաստները։ Միթե գետերին է բարկացել Տերը, կամ գետերին էր քո ցասումը, կամ ծովին քո սրտմտությունը, որ հեծար ձիերիդ, փրկության կարգերիդ։ Բոլորովին մերկացավ քո աղեղը, ցեղերին արած քո երդումների և խոսքի համեմատ։ Գետերով պատարեցիր երկիրը, քեզ տեսան սարերը և դողացին։ Ջրի հեղեղը անցավ, անդունդը տվավ իր ձայնը, դեպի վեր բարձրացրեց իր ձեռքերը։ Արեգակը, լուսինը կանգնում են իրանց կայանումը, նրանք ընթանում են քո նետերի լույսովը, քո նիզակի փայլուն պայծառությունովը։ Բարկությամբ քայլում ես երկրի վրա, սրտմտության ոտնակոխում ես ազգերին։ Դու դուրս եկար քո ժողովրդի փրկության համար, քո օծյալի փրկության համար, ջարդեցիր գլուխը անորենի տանիցը, հիմունքը մերկացնելով մինչև պարանոցը։ Դու ծակեցիր նրա գավազանովը նրա զորավարների գլուխը, որոնք փոթորկի պես հարձակվում են, որին ցրիվ տան, որոնք ուրախություն ունեին, իբր թե տնակին ուտելու են, ծածուկ տեղը։ Դու ճանապարհորդեցիր ծովումը քո ձիերովը, շատ ջրերի հորձանուտումը։ Լսեցի, և ներսը սարսափեց, ձայնիցը դողացին շրթունքներս, փտություն մտավ իմ ոսկորների մեջ, և ես սարսափեցի իմ տեղը, որ հանգստանամ նեղության օրը, երբ որ ժողովրդի վրա է գալիս նա, որ նրան նեղում է։ Թեև թզանին չծաղկի, և որդերի վրա բերք չլինի, ձիթենու արդյունքը ստե, և արտերը կերակուր չտան, կտրվի ոչխարը փարախիցը, և արչար չլինի գոմերումը։ Սակայն ես Տերովը պիտի ցնցամ, պիտի իմ փրկության Աստծովն ուրախանամ։ Տեր Եհովան իմ զորությունն է, և իմ ոտները եղնիկների նման է անում, և ինձ իմ բարձր տեղերի վրա է մանացում։
գլխավոր երաժշտին իմ նվագարաններով։